Ինչ մանրամասներ են հայտնի, ինչու էր այդ կնոջ դին կորել։ Ինչ է կարողացել պարզել։ Տեղի էր ունեցել շփոթմունք ճանաչման պրոցեսում, ինչպես նաև դիերի տեղափոխման պրոցեսում, շփոթմունքը ուղղվել է ամեն հարազատ ստացել։ Ես երբ հարազատներին փակ դագաղով են տալիս դիակը։ Դուք ամբողջությամբ տեղեկացված չեք ճանաչման պրոցեսից, հետևաբար քաղաքացիներին փակ դագաղով չեն տալիս։ Դե կուզեի մանրամասնել։ Դե ես էլ մանրամասնեցի, որ տեղի ունեմ ճանաչում, որը այս դեպքում սխալ է տեղի ունեցել։ Հարազատը չի ճանաչել իր հարազատի դին, բայց իրականում այդպես չի եղել, հետո նրանք ներողություն են խնդրել, որ սխալ մարդու դին ճանաչեն։